Հունիսի 22-ին ոստիկանության Նոր-Նորքի բաժինը դիմել մի քաղաքացի եւ հայտնել, որ նույն օրը ժամը 12-ի սահմաններում ցանկացել է գնել անծանոթ մի երիտասարդի հեռախոսը եւ վճարել է նրան։ Վերջինս հեռախոս չի տվել եւ գումարով հանդերձ դիմել է փախուստի։ Ոստիկանության Նոր-Նորքի բաժին նույնաբովանդակ հաղորդում ստացվեց նաեւ հունիսի 29-ին։ Հունիսի 35 քրեական հետախուզները խարդախությունները կատարելու կասկածանքով ոստիկանության Նոր-Նորքի բաժին բերման ենթարկեցին 1991 թվականին ծնված Նարեկ Աֆյան։ Լիստեմում հայտարարություն էի գցել, իբրև iPhone-ներ եմ վաճառում։ Համարս գրել էի, երկու հոգի զանգել էին, պայմանավորվել էին, եկել էին 4 մասիվ, որ փողոտային մտնեի խանութից հեռախոսը վեգալ էի տա իրան։ Փողը տվել են, ես մի մուտքով մտել եմ, այն մի մուտքով հեռացել եմ։ Ոստիկանները հիմնավոր կասկածներ ունեն, որ Նարեկ Աֆյանի հանցավոր գործունեությունից տուժել են այլ քաղաքացիներ եւս, որոնք կարող են դիմել ոստիկանության Նոր-Նորքի կամ մոտակա բաժին, կատարվում է քննություն։